Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան online-ը, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Շարունակենք քննարկել իրավիճակը Վրաստանում, որը այս պահի դրությամբ ձևավորվել է մի քիչ այլ տեսանկյունից, ավելի մեզ մոտ տեսանկյունից, այն է, թե ինչպես է այս ամենը առնչվում Հայաստանի շահերին, Հայաստանի անվտանգության միջավայրին և ինչ զարգացումներ սպասենք արդեն մեզ համար և ամենակարևորը, որոնք են մեր անելիքները այս կամ այն ուղղությամբ զարգացումների դեպքերում։ Այսև մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես տաղավար եմ հրավիրել մի հարգարժան հյուրի, իմ սիրով ուզում եմ ներկայացնել Ռոբերտ Ղևոնդյան, քաղաքագետ, անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ, բարև եկել պարոն Ղևոնդյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Ղևոնդյան, վստահաբար դուք ուշի ուշով հետևում եք այդ զարգացումներին, այսօր այդ երեկվա տպավորիչ հանրահավաքից հետո, որը ուշագրավեր նաև նրանով, որ մնալու, այսպես վրաններ խփելու, արգելափակելու կոչեր չեղան, այլ մի բան էլ ընդդիմությունը Վրաստանի և նախագահը այսպես կամք դրսևորեցին պրոցեսը պահել բացառապես խաղաղ հունի մեջ, այնուամենայնիվ բավականին կոշտ պահանջներ դրեցին իշխանության առաջ, կարելի ասել վերջնագրային, մասնավորապես միջազգային հետաքննություն, ֆիքսեցին, որ ընտրությունները գողացված են, այդ փաստերի միջազգային հետաքննություն, վերընտրություններ և ինտենսիվ միջազգային կոնտակտներ են տեղի ունենում, մենք ստանում ենք նաև միջազգային արձագանքներ, որոնք ոնց որ թե համահունչ են այս պահանջներին։ Ձեր ընդհանուր գնահատականը Վրաստանի այս քաղաքական գործընթացի, որի հետ մենք գործ ունենք, համեցեք։ Դուք նշեցիք այն իրավիճակը, որը ձևավորվել է, ես մի փոքր այլ կերպ կբնութագրեի, այն իրավիճակը, որը ձևավորվում է, որովհետև ընթացքի մեջ է գործընթացը, որը տեղի ունենում Վրաստանում, և սա այլևս չի կարելի կոչել միայն հետընտրական ինչ-որ զարգացում, սա պետք է կոչել ներվրացական քաղաքական ճգնաժամ։ Ակնհայտ է, որ այն դեպքում, երբ 5 կուսակցությունից 4-ը չեն վերցնելու մանդատները և չեն գնալու խորհրդարան, 1 կուսակցությունը ինչքան ձայն ուզում ենա հավաքած լինի, չի կարող իրականացնել պետության կառավարում, ինչը բերելու է ուրեմն ճգնաժամի, բերել է արդեն, այո, համաձայն եմ, բերել է արդեն ճգնաժամի, և այդ ճգնաժամը պահանջում է որևէ հանգուցալուծում։ Ինչպիսին կլինի հանգուցալուծումը, իհարկե կախված է մի շարք գործոններից, որոնցից գլխավոր երկուսն են, մեկը ներվրացական, Վրաստանի հանրության վերաբերմունքը, այն ինչ տեղի է ունենում, արդյոք կլինի շարունակական, թե վրացիները կհամակերպվեն իրավիճակի հետ ինչ-որ ժամանակ անց, որովհետև չի բացառվում նաև այդ տարբերակը, և երկրորդ գործոնը դա արտաքին աշխարհի վերաբերմունքն է, որտեղ մենք արդեն որոշակի, ինչպես դուք նշեցիք, արձագանքներ տեսնում ենք։ Այսօր միայն երկուսը ես հիշեմ, Շվեդիան հայտարարեց, որ խզում է հարաբերությունները Վրաստանի հետ կառավարական մակարդակում, և Կանադան հայտարարեց, որ փոխում է մակարդակը, փոխհարաբերությունների մակարդակը նվազեցնում է։ Անշուշտ կան այլ արձագանքներ ևս, ասես եթե չծանրաբեռնելու համար ամեն մեկին մենք չանդրադառնանք առանձին-առանձին, բայց դրանք տասնյակներ են, նույնիսկ խմբային արձագանքներ կան։
Եվ պետք է նշել, որ կարևորի արձագանքը, որը այսպես ասենք հավաքական համաձայնեմ, եւ մանդատից բխող եւ եվրոպական երկրների, եվրոպայի նախարարությունների համատեղ արձագանքը 13 նախարարությունների, 13 պետությունների նախարարությունների, արտգործ նախարարների, եւ պետք է նշել, որ բազմաթիվ այլ արձագանքներ եւս կան, ուղղակի ամեն մեկին հատը չանդրադառնանք, պետք է նշել, որ այս արձագանքները ցույց են տալիս մեկ բան, որ երկրորդ գործոնը, որի մասին ես նշեցի, ակնհայտորեն այստեղ որոշակի դերակատարում ունենում է. Ընդ որում չմոռանանք, որ կա նաեւ արձագանք մյուս թևից, հիշենք Օրբանի այցը, հիշենք Ռուսաստանի պաշտոնյաների հայտարարությունները, սա եւս գործընթացի վրա ազդող որոշակի գործոններ են, հակառակ ուղղությամբ, բայց գործընթացի վրա ազդող գործոններ են, եւ ես կասեի, որ այստեղ մնում է մեկ գլխավոր արձագանք, որին մենք դժվար թե շատ շուտ ուրեմն տեսնենք, դա Միացյալ Նահանգներից եկող արձագանքն է, Բլինքենի հայտարարությունը, Բլինքենի հայտարարությունը կա, բայց Բլինքենը, ինչպես արդեն գիտենք, գնացող պաշտոնյա է, որովհետև անկախ նրանից, թե Միացյալ Նահանգներում ով կընտրվի նախագահ, արդեն հայտարարվել է, որ Բլինքենը այլևս չի լինելու պետք արտուղար։ Ինչ է սա նշանակում, սա նշանակում է մեկ բան, որ Միացյալ Նահանգներում մի շաբաթ տեղի ունեցող ընտրությունները ուղիղ կերպով ազդեցություն ունենալու ներվերացական գործընթացներին։ Մի հավելում էլ, հենց նոյեմբերի 5-ն է այն վերջնաժամկետը, երբ ԵԱՀԿ դիտորդական առաքելությունը Վրաստանում պետք է համապարփակ զեկույցով հանդես գա, բնորոշելով այս ընտրությունները։ Այո, եւ մենք նույն օրը ըստ ամենայնի հաշվի առնելով, որ արդեն կան այսքան բացասական արձագանքներ գոնե արևմտյան ուրեմն հարթություններից, պետք է նշել, որ հավանականություն շատ մեծ է, որ ՀՀԿ դիտորդական առաքելությունը նույնպես բացասական եզրակացություն է տալու հենց նոյեմբերի 5-ին, ինչպես դուք նշեցիք, եւ ներվրացական գործոնը, առաջին գործոնը ակնհայտորեն այստեղ ստանալու է եւս մեկ իմպուլս, այսպես եթե կարելի ասել, եթե իհարկե Վրաստանի ժողովուրդը, ինչպես ես ասացի, ցանկանում է իրականում փոփոխություններ, ցանկանում է իրականում տեսնել Վրաստանի ինքնիշխան եւ ոչ թե մինչեւ 2018 թվականի Հայաստանի կարգավիճակում։ Պարոն Վերոնձյան, տեսեք, մենք խոսում ենք միջազգային արձագանքից։ Ինչ ասել է միջազգային արձագանք։ Դա կարելի է երկու մասի բաժանել. այո, Եվրամիություն, այո, Վաշինգտոն, այո, եվրոպական մայրաքաղաքներ, դա էլ է միջազգային արձագանք։ Միջազգային արձագանք է նաև Վրաստանի բոլոր հարևանների արձագանք։ Սա ինքս միջազգային արձագանք է, բայց մենք ստեղ տեսնում ենք հակառակ արձագանք. Բաքու, Երևան, Անկարա եւ Մոսկվա 4 հարևան ունի Վրաստանը, ինչպես եւ մենք, եւ կան տարբեր կարգի վերաբերմունք սրան, հա, մարդիկ ասում են, որ Փաշինյանը պետք է չշնորհավորեր, որ Վրաստանում էլ կա այսպիսի կարծիք մոտեցում ունեցող մարդկանց մի ստվար խումբ, եւ նրանք եւս հիասթափություն են հայտնում դրան, բայց մյուս կողմից էլ դա ներվրացական հարց է, եւ դրա վրա մենք կարող ենք ազդել, կամ պետք է ձգտենք ազդելու, ոչ, մենք պետք է Վրաստանի ժողովրդի ընտրության հետ հաշվի նստենք, ժողովուրդն է որոշելու 40% թվի հետ է հաշտ, թե 54% թվի հետ է հաշտ, մենք այդտեղ դեր չունենք, մեր գործը հետևյալն է, որ մենք պետք է պատրաստ լինենք աշխատելու Վրաստանի ժողովրդի ցանկացած որոշման հետ եւ արդյունքի հետ, համաձայնեմ, եկեք բայց հերթով կանք, ես խորը համոզվում կունեմ, որ ձեր նշած մայրաքաղաքների կողմից շնորհավորանքը բացարձակապես տարբեր հիմքեր ունի։ Մոսկվայի շնորհավորանքը ակնհայտորեն իրենց համար ցանկալի արդյունքի հետ է կապված, Բաքվի շնորհավորանքը նույնպես կապված է նրա հետ, որ Վրաստանում ընտրությունների արդյունքում ձևավորվել է իրենց համար ընդունելի եւ ցանկալի իշխանություն, գոնե պաշտոնական մակարդակով այդպես է հայտարարվում։
Ankara-ի արձագանքը որոշակիորեն կրկնում է Մոսկվային եւ Բաքվին, այնուամենայնիվ ես կարծում եմ Անկարան այստեղ երկու դեպքում էլ շահեր ունի։ Անկարան պրոբլեմ չունի։ Որոշակիորեն շահեր ուներ եւ այն խնդիրները, որոնք կարող են մնալ, կարող են ցանկացած դեպքում, Երևանի դեպքում Երևանը այլ տարբերակ չունի։ Այն ինչ դուք նշեցիք, տեղավորվում է այս տրամաբանության մեջ եւ ես համաձայն եմ ամբողջապես դրա հետ։ Երևանը պետք է աշխատի այն Վրաստանի հետ, որ Վրաստանը որ գոյություն կունենա, անկախ նրանից, թե այդ Վրաստանը կլինի պրոռուսական իշխանությամբ, կլինի պրոեվրոպական իշխանությամբ, կցանկանա գնալ Եվրոպա, լավ իշխանությամբ, վատ իշխանությամբ, դա կլինի ավտորիտար, թե կլինի ժողովրդավար, բացարձակապես կապ չունի, Հայաստանը ստիպված է աշխատել այն Վրաստանի հետ, որը կլինի իրական։ Այսինքն հաստատ քաղաքական ռեալիզմի հիմքերին մենք պետք է անդրադառնանք, իսկ քաղաքական ռեալիզմը խոսում է այն մասին, որ Հայաստանի ղեկավարը պաշտոնական թվերի հրապարակումից ամիջապես հետո պետք է շնորհավորի նրան, ում կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարել է հաղթող։ Այսինքն առաջնորդվելով, այսպես ասենք, բյուրոկրատական տրամաբանություն։ Այո, դիվանագիտական էթիկայի կանոնների հիման վրա եւ նաեւ դիվանագիտական փոխհարաբերություններից բխող այսպես չակերտներում պարտավորությունների հիմա վրա ֆորմալ շրջանակման անհրաժեշտ է շնորհավորել։ Եկեք չմոռանանք մի կարևոր փաստ, որի մասին մենք խոսեցինք առաջին հարցը քննարկելիս, եւ դա փաստ է, որ հնարավոր տարբերակները երկուսն են։ Եվ այդ երկու տարբերակներից մեկի դեպքում վրացական երազանքը կարող է շարունակել իշխել, կարող է շարունակել իշխել 4 տարի, եւ այդ 4 տարիների ընթացքում կարող է շարունակել որոշումներ կայացնել կապված Հայաստան-Վրաստան փոխհարաբերությունների հետ։ Այս դեպքում Հայաստանի իշխանության կողմից չշնորհավորելը կարող է խնդիրներ առաջացնել։ Մյուս դեպքում, եթե կփոխվի օրինակ իշխանությունը, եթե տեղի կունենա այն, ինչը ես կարծում եմ այնուամենայնիվ Հայաստանի համար ներկա պահին ավելի ցանկալի է, այսինքն վրացական իշխանությունը կհեռանա իշխանությունից, ով որ կգա իշխանության, Հայաստանի իշխանությունը նույն կերպ կհամագործակցի նրանց հետ։ Կլինի ավելի լավ համագործակցություն, ավելի սերտ համագործակցություն, փոխադարձ շահերը ավելի շատ կհամընկնեն, շատ լավ։ Չի լինի կմնա վրացական երազանքը, որի հետ ավելի քիչ կհամընկնեն, անհրաժեշտ է աշխատել հենց այդ դաշտում, որտեղ այդ քիչ շահերը համընկնում են։ Պարոն Ռովանդյան, այսօր նաև հաղորդագրություն տարածվեց, որ նոյեմբերի 7-ին Բուդապեշտում երկիր, որը այսօր խիստ պրոբլեմատիկ լինելով, այնուամենայնիվ Եվրամիության նախագահող երկիրը, տեղի ունենալու հերթական եվրոպական քաղաքական ընկերակցության գագաթնաժողովը։ Այս ձևաչափը ֆրանսական դիվանագիտության զավակն է, այսպես ասենք, առաջինը տեղի ունեցավ Պրահայում, որտեղ մենք կարևոր պայմանավորվածության եկանք Ադրբեջանի հետ այն ադրբեջանական ներխուժումից օրեր անց, եւ ըստեյության դա նոր հիմք հանդիսացավ հետագա բանակցային գործընթացի համար։ Հետո տեղի ունեցան Քիշնև, Գրանադա, Լոնդոն, հիմա էլ Բուդապեշտ։ Օրն է ուշագրավ, նոյեմբերի 7, տեղն է ուշագրավ, այսինքն այդ օրվա դրությամբ արդեն հայտնի կլինեն արդյունքները Միացյալ Նահանգների ընտրությունների, ըստ ամենայն նոյեմբերի 7, եւ նաեւ շատ թե քիչ կուրվագծվեն տարածաշրջանային այսպես նոր դասավորությունները, պայմանավորված երկու բանով: Հայաստան-Ադրբեջան ուր կհասնի այդ օրվադրությամբ, եւ Վրաստանի ներքաղաքական գործընթացով։ Այնտեղ նաեւ պարզ է, որ համաեվրոպական քննարկում տեղի կունենա, այսպես ասենք, հետ նոյեմբեր 5-յան Ամերիկայի հետ տրանսատլանտյան հարաբերությունների հետ կապված, նաեւ այսպես նոր Եվրոպան, հա, ինչպեսին է, ասենք, հետխորհրդային տարածքի եվրոպական մասը ինչ պետք է անի, այդտեղ եւս խայտաբաղ է պատկերը Մոլդովան իր պրոբլեմով, Ուկրաինան իր պատերազմով, Վրաստանն իր այս զիգզագներով, մենք այս չուլանի մեջ վիճակվում, մեր պրոցեսը Ադրբեջանի հետ, հասկանանք
այդ հանձնարարական արտգործնախարարներին վերջնականացնել եւ այլն եւ այլն, չեմ ուզում մեջ բերել այդ հաղորդագրությունը, բոլորը կարդացել են, գիտեն։ Ինչ իրավիճակ ենք մենք ֆիքսում այդ իրադարձության ընթառաջ եւ ինչպիսին են հայկական դիվանագիտության խաղաթղթերը դրան ընթառաջ, որ այս պահին մենք կարող ենք նշմարել, հա։ Ես ցանկանայի մեկ այլ գործոնի եւս ուշադրություն դարձնել, որ դուք չասացիք, եւ կարծում եմ դա նույնպես էական ազդեցություն ունենալով այդ տարածաշրջանի վրա էլ, բայց նաեւ շատ ավելի լայն համատեքստում Օրբանի դերը եւ Օրբանը այն բանից հետո, երբ կարծում եմ, հուսանք, որ Միացյալ Նահանգներում Տրամփը կպարտվի։ Ինչու նոյեմբերի 7-ին 2020 թվականին, հիշեցնեմ, մի փոքր ձգձգվեց արդյունքները եւ 4 օր տվեց, էլի նոյեմբերի 7-ին եղավ, բայց ընտրությունները նոյեմբերի 3-ին էին եղել։ Բայց դա բնորոշ չէ Միացյալ Նահանգների ընտրական համակարգին, սովորաբար 2 օրը բավարար է լինում, որպեսզի նախնական արդյունքները արդեն պարզ լինեն, որոշ բացառություններով իհարկե։ Այս անգամ հավանաբար նոյեմբերի 7-ին արդեն պետք է որ պարզ լինեն կոնե նախնական արդյունքները, եւ դրան զուգահեռ Բուդապեշտում եվրոպական համայնքի հանդիպումը հավանաբար տալու է նաեւ այն հարցի պատասխանը, թե նոր Միացյալ Նահանգներում, դուք նոր Եվրոպան նշեցիք, ես նշեմ նոր Միացյալ Նահանգները, որ նոր Միացյալ Նահանգների գոյության դեպքում Հունգարիան ինչպիսի դիրքավորում է ունենալու կապված Եվրամիություն Ռուսաստան փոխհարաբերությունների հետ, անկախ նրանից այնտեղ Օրբանը մնում է թե չի մնում, Հունգարիան շատ լուրջ փոփոխություններ կարող է իրականացնել իր արտաքին քաղաքականությունում, ինչը ուղիղ կերպով ազդելու է նաև մեր տարածաշրջանի վրա, որովհետև բազմաթիվ են գործընթացները, որոնց դեպքում որ Հունգարիայի դիրքորոշումը կասեցնում է Եվրամիություն տարածաշրջան փոխհարաբերությունները, որպես սփոյլեր, ցանկացած լինի դա Ուկրաինայի հարց։ Այո, այո, բոլոր հարցերը։ Իհարկե մեկ հարցում մենք առաջընթաց ունեցանք, հիշում ենք Խաղաղության հիմնադրամից Հայաստանին հատկացված գումարի հարցում սկզբում Հունգարիան արգելափակել էր, հետո Հայաստանի արտաքին գործերի նախարարի անձնական ջանքերի շնորհիվ մենք կարողացանք հանել այդ արգելափակումը եւ ստանալ այդ գումարը, բայց այստեղ խնդիրը մեկ դեպքի մասին չէ։ Ընդհանուր առմամբ Հունգարիան դարձել է Եվրամիության համար գլխացավանք եւ նոյեմբերի 7-ին հենց Բուդապեշտում մեծ հավանականությամբ այդ հարցի վերաբերյալ որոշակի պարզաբանումներ արդեն կունենան եւ Եվրամիությունում, եւ մենք էլ կտեսնենք, թե այդ պարզաբանումները ինչպիսին են, եւ դրանից հետո թե Հայաստան-Եվրամիություն փոխհարաբերությունները, թե Վրաստան-Եվրամիություն փոխհարաբերությունները փոխհարաբերությունների զարգացման հարցում մենք որոշակի գոնե ինչ որ բարձր հավանականությամբ կանխատեսումներ կկարողանանք իրականացնել։ Իհարկե այստեղ, ինչպես եւ առաջին իմ նշած հարցում, այնպես էլ այս փոխհարաբերությունների հարցում շատ կարեւոր կլինի, թե ի վերջո Միացյալ Նահանգներում ինչպիսի պատկեր է ձևավորվել, եւ դա կազդի եւ Հունգարիայի վրա, եւ Հայաստանի վրա, եւ Վրաստանի վրա։ Վրաստանում տեղի ունեցող գործընթացները մեծ հավանականությամբ այդ ժամանակ հնարավոր է նույնիսկ իրենց կրիտիկական կետում լինեն, եթե ոչ, ապա մոտ լինեն կրիտիկական կետին, եւ Միացյալ Նահանգներում ստացված պատկերը, որը Բուդապեշտում էական որոշումների կայացման 5 կարող է հանդիսանալ, կպրոյեկտվի նաև մեր տարածաշրջանի վրա, Վրաստանի վրա, Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերությունների վրա, նաև Ուկրաինայի վրա, Ուկրաինա-Ռուսաստան պատերազմի հետագա ծավալման վրա, այնպես որ ես կարծում եմ նոյեմբերի 7-ը, ինչպես եւ 4 տարի առաջ, այնպես էլ այս տարի նոյեմբերի 7-ը շատ կարևոր օր է լինելու ամբողջ աշխարհի համար։ Կարող է ոնց են, նաև փորձենք պրոյեկցել վրացական զարգացումները մեր իրողությունների վրա եւ մեր անելիքների վրա, այն իմաստով, որ Վրաստանում հանգուցալուծումը, եթե եղավ հոգուտ կառավարող կուսակցության, անկախ նրանից, թե դա ինչպես տեղի կունենա կամ ինչի արդյունքում տեղի կունենա, Ռուսաստանը պետք է շատ ոգեշնչված իրեն զգա, ինչպես նաեւ ռուսական պրոքսիները։ Այո, մի քեֆ ուրախություն, մի հրճվանք, արդեն տեսնում ենք, մի չարախնդություն եւ այլն։
Sa mi-am cam întrebat mă bănuiește. În ce cartu? Ai trendul vorcanov, porcen, inerțaiov, nermuțel naiv, nerhaikakan. Da, și vor obține un test numeng, ai proxinere, nema na horjak, ne miștenț, ucaperium, e zertnere, ctumen, cancațat, nema arriti, cam հնարավորության կամ թվացյալ հնարավորության, որը իրենց առաջ բացվում է կամ իբր բացվում է, հա? Շատ հետաքրքիր մի իրավիճակի մասին պետք է ես ասեմ ձեր հարցին պատասխանելով։ Այսօրվա աշխարհը այնպիսի վիճակում է, որ կանխատեսումներ անելը շատ սխալ գործ է, շատ քիչ են կանխատեսումները իրականանում, իրավիճակները փոխվում են շատ արագ և անշնորհակալ է ընդհանրապես կանխատեսում անելը։ Փաստն այն է, որ մենք օրինակ չենք կարող կանխատեսել, թե ինչ է, ինչպիսին է աշխարհը լինելու, ասենք նոյեմբերի 6-ի, օրինակ։ Բայց տեսեք, մի հետաքրքիր, այսպես անհասկանալի բանի մասին ես այնուամենայնիվ պետք է նշեմ, սա այն դեպքն է, երբ համարյա 100% անց կարելի է կանխատեսում անել։ Այսպիսի իրավիճակներ շատ քիչ են այսօրվա աշխարհում։ Եթե Վրաստանում մնա իշխանության իշխող, այս պահին իշխող կուսակցությունը, վրացական երազանքը, Հայաստանի պրոքսիները ակտիվանալու են համարյա 100%-ից հավանականությամբ, փորձելու են ներմուծել Վրաստանից Հայաստան այդ տրենդը, փորձելու են ներկայացնել Վրաստանում տեղի ունեցածը որպես տարածաշրջանում ուժերի դասավորվածության փոփոխություն, որպես համաշխարհային հակամարտող կողմերից մեկի վերջնական հաղթանակի այդ առաջին ավետիս իրենց համար, և այս հիմքով փորձելու են Հայաստանի ժողովրդին համախմբել, որպեսզի այդ մոտեցումը նաև Հայաստանում դառնա գերակայում, այդ խոսույթը գեներացվի Հայաստանում, այդ խոսույթը Հայաստանի ժողովուրդը փոխանցի մեկը մյուսին, և դրա արդյունքում նրանք կարողանան Հայաստանի ներսում փոփոխություններ իրականացնել, փոփոխությունները իհարկե իրենց պատկերացմամբ, իրենց մոտեցմամբ, իրենց գլխավորությամբ եւ իրենց գլխավորությամբ, այո, փոփոխություններ հավանաբար այստեղ մենք կտեսնենք հին ու բարի ճակերտների մեջ, իհարկե բարի հին ու բարի դեմքեր, ովքեր կգան եւ կխոսեն փրկելու մասին, ընդ որում այս անգամ կփորձեմ փրկել մեծ հավանականությամբ Հայաստանի ժողովրդին, որովհետև հյուսիսից արդեն Վրաստանը վերցրել են հեսա ուր որ եկա մտնեն Հայաստան, պետք է մենք պատասխանենք 11-րդ բանը կգալիս, շատ շատ նման, շնորհակալություն հիշելու համար, շատ նման 1920 թվականի, երբ Իջևանից կարմի բանակը մտավ Հայաստան, Ադրբեջանից, ինչի՞, հա, Իջևանի կողմով մտավ, բայց եկավ Ադրբեջանից, Իջևան հատվածից մտավ Հայաստան, և հենց նույն ժամանակ բազմաթիվ հիմքեր կան, նույն ժամանակ Հայաստանի ներսում գեներացվել էր հենց այդ խոսույթը, որ տարածաշրջանում մնացել ենք միայն մենք, և մենք էլ պետք է շուտ համաձայնենք, թե չէ հակառակ դեպքում մենք կորցնել ենք ամեն ինչ, կացինը կբերեն, ծառներս կբերեն։ Այո, պարոն Լևոնյան, տեսեք, այս ամենի այս շորշոփի տակ, ինչպես ասում են, արջևում էլ այդ եվրոպական քաղաքական համայնքի ընկերակցության գագաթն ժողովն է, ռուսական պրոպագանդան Հայաստանում կամ այդ ռուսասեր շրջանակը գեներացնում է այսպիսի մի գաղափար կամ պսևդո գաղափար, տեսեք բրիքսը ինչա, Հայաստանը ոնց թե ոնց կարելի ասել ամեջ չմտնել, միլիարդ ու կես Հնդկաստանն ա, միլիարդ ու կես Չինաստանն ա, դե մենք էլ նենց մի փոքր ու մենք բոլորս իրար հետ աշխարհի կեսն ենք, ես դուք բան չեք հասկանում կյանքից, և այլն, և այդպես շարունակ։ Ինչու է աղմկում գետը, այսպես եկեք ընդամենը մեկ փաստ. Կազանում չկարողացավ Ռուսաստանը համաձայնեցնել ոչինչ, ինչը ինչով, ինչ քեյսով, որ նա հավաքել էր բրիքսի անդամներին։ Դոլարի դեմ հայտարարությունը չընդունվեց, ընդ որում երեք պետություն
boicotat, și Chinastanul ți-a rămas mânat. Turcia i-a întâmplat cu ce întâmplat, pentru că asta nu ar fi la pachet. Miac bane, pe schisa, hagea huțune, vor ca roata să nu ne înalte, ai tasne recte, tasne ciors pe tuțiuneri, corț în cheioci, carcavici actalne, în ce ira ca nu vor avea ca cine și anacum. Brixi, nersum ca șateta chiri la viciac. Brixi, antamnere, tante sacan arumov, țancanumen, corțuneuțiun țavale, mimian set, e țancanumen, harestanal, e ies, hor, am zis cu noi, vor. Nenad zăi tânăcușul capătă nai vara mutchi hai arăvtri. Doar maranzii naranzii, net bolor tânăcășoare. Maranzii irenți capul. Băt, Brixum ca am ec petuțion, vor iar că Rusastan ne vor cartum ne vor Brixe, înșpăs bolor mius ceva ce apere vorung vor vorunțum Rusastan acasă, nai acum bă, știu că miercom ceva ce apere Rusturca ca nhamazanit, ievailen, iatam hab, ievailen. Կարծում եմ, որ կարելի է ինչ-որ փուլում վերածել հակաարևմտյան բլոկի։ Իհարկե, եթե համեմատենք մյուս գոնե հետխորդային տարածքում ինտեգրացիոն նախագծերի հետ, ՀԱՊԿ, ԱՏՄ, ԱՊՀ եւ այլն, Բրիքսում Ռուսաստանի խնդիրները այս հարցում շատ ավելին են։ Եթե ԱՊՀ-ում կամ ՀԱՊԿ-ում Ռուսաստանը որոշիչ ձայնի իրավունք ունի, ամենաշատ գումարները ինքն է դնում, ամենալուրջ մասնակցություն այդտեղ ինքն ունի եւ այլն, ապա Բրիքսում իրավիճակը բոլորովին այլ է եւ գոնե 3 պետություն այդ 5-ից՝ Բրազիլիան, Հնդկաստանը, Հարավաֆրիկյան Հանրապետությունը բացարձակապես շահագրգռված չեն արեմուտքի հետ հակասող այդպիսի ինչ-որ հարթակ դառնալու եւ այնպես չէ որ Չինաստանն է այդպես շատ շահագրգռված, բայց Չինաստանին ձեռնտու է Ռուսաստանի եւ արեմուտքի հակասությունը իր մրցակիցը արեմուտքը որոշակի ռեսուրսներ է ծախսում ինչը Չինաստանին Ռուսաստանին զսպելու համար Ռուսաստանին զսպելու համար ինչը Չինաստանին ավելի լավ պայմաններ է ապահովում այդ մրցակցության մեջ Ինչու է Ռուսաստանը այնուամենայնիվ փորձում նման, այսպես ենք, անպտուղ գործողություններ իրականացնել, ըստ ամենայնի Ռուսաստանի իշխանությունների սնափարության հետ է դա կապված, ինչը ժամանակը արդեն ցույց է տալիս, որ արդյունավետ չէ, հենց իրենց համար արդյունավետ չէ, ոչ թե Ռուսաստանը, չխոսենք նրա մասին, որ Ռուսաստանի ժողովուրդը այս պահին շատ լուրջ խնդիրներ ունի, 100 հազարավոր զոհեր ունեն նրանք եւ այլն եւ այլն աղքատության մեջ է Ռուսաստանի մի մեծ հատված եւ այլն դա մի կողմ բայց այս Ռուսաստանի իշխանությունը խնդիրներ ունի Ռուսաստանի իշխանության ներսում խնդիրներ կան եւ այս անպտուղ քաղաքականությունը վերել է թե մեկուսացման թե ֆինանսական միջոցների հետ կապված խնդիրների թե գործընկերների կորստի թե հետագա ազդեցության հնարավորությունների նաև ներվերնախավային ապակայունացումը եւ բավական լուրջ ապակայունացումների որոնցից ամենամեծը մենք տեսանք նախորդ տարի ամռանը այդ Պրիգոժինի երթը հիմա էլ Կադիրովի այո եւ Կադիրովի հետ եւ բազմաթիվ են խնդիրները եւ այս ֆոնին խոսել այն մասին թե Բրիքսը տեսեք ինչ է լինում դա նմանվում է գիտեք ինչի որ Երևանում Սերժ Սարգսյանը ապրիլի 23-ին հրաժարական էր տվել բայց մարզերի որոշ փողոցներում դեռևս հանրապետական կուսակցության անդամները դուրս էին գալիս եւ ահաբեկում էին փողոցից եկած մարդկանց։ Մոտավորապես նման է դա։ Եվ եզրափակելով։ Բարո բոնձեմ։ Այո, մենք ֆիքսեցինք մի հավասարում, որի մեջ կան մի քանի անհայտներ, որ հնարավորություն չեն տալիս այդ հավասարումը լուծելու։ Այս պահին Այս պահին, այո, այս պահին ենք խոսում, այո, այս պահին, բոլոր դեպքերում Հայաստանը հետևաբար պետք է պատրաստ լինի այդ փոփոխական մեծությունները, այդ ամբողջ դիապազոնում ինչպիսին կարող են լինել, թող լինեն, հա, բայց մենք պատրաստ լինենք այդ շրջադարձերին տարբեր ուղղությամբ, ձեր կարծիքով Որն է Հայաստանի առաջնահերթ անելիքները ներսում եւ դրսում այդ իմաստով, որը մեզ պատրաստ կպահի ճկուն արձագանքել ցանկացած ուղղությամբ հնարավորություն։ Ամենաբարդ հարցն եք տալիս։ Բնականաբար ես կարծում եմ, որ եթե բոլոր ուղություններով բոլոր սպասումները ընթանան Հայաստանի համար վատ սցենարով, ապա այստեղ Հայաստանը
չասենք անելիք չունի, բայց Հայաստանի համար չափազանց բարդ է լինելու իր խնդիրները լուծել, իր շահերը սպասարկել, նույնիսկ Աստված չանի, բայց պետականությունը պահպանել, չափազանց բարդ է լինելու. Բայց կյանքը ցույց է տալիս, հազարամյակների պատմությունը ցույց է տալիս, որ հազվադեպ են այնպիսի դեպքերը, երբ բազմաթիվ ձեր նշած փոփոխականներից բոլորը վատագույն արժեք են ունենում. Սովորաբար մի քանիսը վատ արժեք են ունենում, մի քանիսը լավ արժեք են ունենում. Ինչպես օրինակ Մոլդովայում մենք տեսանք, որ դրական զարգացումներ տեղի ունեցան. Եվ հուսանք, որ այս անգամ էլ գոնե ինչ-որ հավասարակշռություն կլինի վատ արժեքների և լավ արժեքների միջև, և այստեղ Հայաստանը իսկապես բավական շատ անելիքներ ունի, որոշ ուղղություններով Հայաստանը իհարկե աշխատել է, բայց որոշ ուղղություններով կաղում է, տեսեք, խոսակցություններ կան Կորեայից K2 տանկերի ձեռքբերման մասին, և մենք էլ այսինքն խոսքը ռազմական պաշտպանական ուղղություններից մեկի մասին, բայց դա կարելի է պրոյեկտել նաև մյուս ուղղությունների վրա. Բայց այդ խոսակցությունները եղան և կորան, այսպես չպիտի լինի, պետք է արագ որոշում կայացնել և արագ այդ գործողությունը միջուկային էներգետիկա, նույնը միջուկային էներգետիկա, նույնը ենթակառուցվածքների հետ կապված հարցում Հայաստանը սահմանապահներին արագ պատրաստ են, որ ԱԱՑ-ը պետը չասի, մենք դեռ հարց չենք դնում հետ կապված համագործակցություն, ինստիտուցիոնալացնել տարբեր ուղղությունների հետ հարաբերությունները, օրինակ ինչու մինչև հիմա Հայաստանի և Ֆրանսիայի միջև տարբեր ոլորտներում ռազմավարական համագործակցության պայմանագրեր չկան, խոսքը չի գնում պետությունների միջև, հասկանալի է, դա բավական բարդ գործընթաց է, երկրաբանության արդյունք է, եւ այլն, բայց առանձին ոլորտներում կարելի է շատ արագ պատրաստել եւ երկկողմանի ստորագրել ռազմավարական համագործակցության գոնե բարի ցանկությունների փաստաթղթեր, նույնը կարելի է կատարել Միացյալ Նահանգների հետ, նույնը կարելի է կատարել ինչ-որ Չինաստանի հետ, կարելի է կատարել Մերձավոր Արևելյան ուղղությամբ արաբական աշխարհի տարբեր պետությունների հետ, այսինքն այստեղ Հայաստանը տնային աշխատանք ունի կատարելու, որպեսզի գոնե այդ միջին, մեր նշած միջին սցենարին, փոփոխականների որոշակի հավասարակշռության սցենարին պատրաստ լինենք։ Շնորհակալ եմ, պարոն Ռևոնդյան, ձեր այս հանգամանալից դիտարկումները մեր հեռուստադիտողների հետ կիսելու համար, իրոք որ այս անկանխատեսելիությունը շատ բարձր է, և մինչև նոյեմբերի 5 եթե ինչ-որ բան կարելի է կարճաժամկետ թե կանխատեսել, թե նախատեսել, հինգից հետո ինչ է լինելու, կապրը կտեսնենք, բայց պետք է պատրաստ լինենք ցանկացած շրջադարձի զարգացման եւ այլն, եւ այդպես շարունակ։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ահա մենք լսեցինք մեր գործընկերոջը, քաղաքագետ Ռոբերտ Ռևոնդյանին, տարածաշրջանային ներդրումն անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ, իր այս դիտարկումներով կապված թե Վրաստանում այս հետընտրական քաղաքական պրոցեսների, թե մեր անելիքների վերաբերյալ։ Կարճ ժամանակ անց կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։